Ով է եղել Նիկոլ Փիրոսմանին։ Նիկոլ նկարիչ, Վրաստանի նկարիչ։ Երբ է ծնվել, գիտեք։ 1909։ Հաստատ։ Չէ եղել։ Ում է նվիրել Նիկոլ Փիրոսմանին Միլիոն ալ պաշտերը։ Իրա սիրած աղջկա։ Անունը գիտեք։ Անուն առաջի տառնասը։ Մը։ Մարի։ Վրացի հայտնի նկարիչ է եղել, միակ նկարիչն է, ով առանց ուսումի նկարել է։ Ում է նվիրել Նիկոլ Փիրոսմանին Միլիոն ալ պաշտերը։ Ռուս դերասանուհի ինչ որ։ Անունը չէ։ Իսկ երկի հետ պատմությունն է։ Միլիոն միլիոն ալեխրոս։ Գիտեք ով է երկը։ Ալաբուկա։ Ով է եղել Նիկոլ Փիրոսմանին։ Ով է եղել Նիկոլ Փիրոսմանին։ Նիկոլ Փիրոսմանին եղել է վրաց նկարիչ, նկարել է շատ նկարներ, իր ամենահայտնի նկարներից մեկն է այգեգործության նկարը, որը եւ մի շարք նկարներ, որոնք նկարել է իր կյանքի ճամփորդության ընթացքում։ Ով է եղել Նիկոլ Փիրոսմանին։ Փիրոսմանին։ Ինքնուս նկարիչ։ Երբ է ծնվել։ 1862 թվականի։ Մայիսի 5-ին։ Ում է նվիրել Նիկոլ Փիրոսմանին Միլիոն ալ պաշտերը։ Երկը։ Պարզ բանի որ զոքան ջնել։ Ո՞վ է երկը։ Ինքը։